Հիմնադրամների մասին օրենքով ու արդարադատության նախարարի հրամանով ԵՊՀ ժամանակավոր խորհուրդ էր ձևավորվել, որն էլ իմ քայլական պատգամավոր Հովհաննես Հովհաննեսյանին ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար էր նշանակել։ Հարցին արդյոք մայր բուհը հասարակ հիմնադրամ է, որ ղեկավարն այդպես հեշտ նշանակվեր, Հովհաննես Հովհաննեսյանը արդարացել է, իմ մեղքն այստեղ չկա։ Այդ հիմնադրամների մասին օրենքը, ինչքան ես գիտեմ, գրվել է շատ տարիներ առաջ։ Եվ հարցը նոր իհայտ եկավ։ ԵՊՀ-ի մասով հարցը Սահմանադրական դատարանը քննության է առել, բարձր դատարանի որոշումը կարող է դադարեցնել Հովհաննեսյանի պաշտոնավարումը։ Եթե Սահմանադրական դատարանը կգտնի, որ այդտեղ խնդրահարույց է կետը, մենք կենթարկվենք օրենքին։ Միջև Սահմանադրական դատարանը կքննարկի ԵՊՀ-ի ժամանակավոր խորհրդի ձևավորման օրինականության հարցը, Առաջինատյանի դատարանի որոշումից է կախված Հովհաննեսյանի գիտական կոչումը։ Կասկածներ կան, որ գիտությունների թեկնածուական թեզը գրագողություն է։ Սկսած նրանից, որ հոդվածները տպվել են այն ամսագրերում, որոնք ընդունված են եղել Բոկի կողմից, իսկ և եզրակացությունը տվել է Բոկը, այսինքն իսկ այն հոդվածները, որոնք տպել է մամուլում, նրանք հիմա դատական պրոցես է, և դատական պրոցեսը կասի թյուրեր դա, թե թյուր չէր։ ԵՊՀ-ի ժամանակավոր պաշտոնակատարի պաշտոնում Հովհաննես Հովհաննեսյանը մի քանի ամիս է ինչ աշխատում է, ձեռքբերումների թվում նշում է բուհի դասախոսական կազմի ու անձնակազմի մոտ կեսը պատվաստվել է, մայր բուհը իր ղեկավարությամբ անգամ հատուկ տեսահոլովակներ է թողարկել, որտեղ ԵՊՀ-ի կենսաբանները հիմնավորում են դրա օգուտը։ Առաջին հարկում կա բուժկետ, որտեղ արվում են պատվաստումներ, հենց նոր գալուց էլ ես տեսա, որ մոտ 30 հոգի կանոնել էին իրենց պատվաստումը ստանալու համար։ Արդյոք ուսանողները, որոնց դեպքում պատվաստվելու պարտադրանք չկա, չեն կարող վարակը բուհ բերել։ Հարցի պատասխանը Հովհաննես Հովհաննեսյանը գիտի։ Մասնագետ չեմ ոլորտի, որպեսզի ձեր հարցի մասնագիտական պատասխանեմ, բայց ու դրամաբանորեն, քանի որ վիրուսի թիրախը առավել տարիքային խմբի մարդկանց էր վերաբերվում։ Հավանաբար ԵՊՀ-ի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը չի հետևել իր թիմակից Անահիտ Ավանեսյանի հայտարարություններին, համաձայն որոնց համավարակը երիտասարդացել է, անգամ երեխաների մահացության դեպքեր կան։ Արսեն Դումանյան, Վարդան Գրիգորյան, Դրաբեր։